Պատկերասային ճարագնի, որ կոշիկը այսքան շփրտի, մեկնդ է, մեկնդ է։ Մյուս կոշիկը որտեղ է։ Ben amik koşuyoruz. Nasıl? Հետյոտային գծի վրա է, չէ՞ արդեն։ Հետյոտային հետյոտի տեղում է անցը մարդը։ Նայ ապակիները մքեցված։ Ապակիները մքեցված։ Չէ՞։ Աբոր վախտի սրա վրա գրեք։ Այսօր Եսա հետոտ մի տեղից տվա շպրտելա։ Մարդը իրա օրինական ճամփով անցնի ու Porsche-ը հելնի վրեն։ Հոկտեմբերի 16-ը Երևան։ Porsche Cayenne Magnishi ավտոմեքենան ոստիկանության վարչական շենքի հարևանությամբ Հետիոտնի համար նախատեսված անցումով անցնելիս վրաերթի է ենթարկել հետիոտնի։ Վրաերթի ենթարկվածը մի քանի մետր շպրտվել է և նրան ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխել են Հերացու անվան թիվ 1 համալսարանական հիվանդանոց։ Դեպքի վայրեն ժամանել ներքին գործերի նախարարության, ոստիկանության, բարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի հրամանատար Անդրանիկ Իսախանյանը, հրամանատարի տեղակալ Անդրանիկ Խաչատրյանը, տեղում են նաև նույն գնդի 3-րդ գումարտակի հրամանատար Գոր Առաքելյանը և 4-րդ գումարտակի հրամանատար Արմեն Գասպարյանը։ Այս պահին պարեկները սահմանազատել են տարածքը ինձ հասած տեղեկություններով Պորշկանի վարորդը եղել է ոչ թափ վիճակում։ Նրան տեղափոխել են ոստիկանության կենտրոնական բաժին, ինձ հասած տեղեկություններով վրաերթի ենթարկվածն էլ ոստիկանության ծառայող է, ով անցել է հետիոտնի համար նախատեսված վայրով։
Aha նշված վայրով ինչպես տեսնում եք քաղաքացիներն անցնում են հետիոտնի համար նախատեսված վայրով եւ վրայերթի ենթարկվածը նույնպես անցել է այս ճանապարով հետիոտնի համար նախատեսված վայրով երբ Porsche Cayenne վրայերթի ենթարկել նրան դեպքի մասին բարեկային ծառայության Երևան քաղաքի գնդից տեղեկությունը փոխանցել են Հայաստանի քրթական կոմիտեի Երևան քաղաքի քրթական վարչության ճանապարհատրանսպորտային հանցագործությունների քննության բաժին որտեղ ժամանել է քրթական խումբը բաժնի պետի տեղակալների եւ օրվա պատասխանատու հերթապահ քննիչի գլխավորությամբ Տեղում ծառայություն են կատարում նաև մոտո պարեկները Վրայերթի ենթարկվածի կոշիկները հայտնաբերվել է Վրայերթի վայրից բավականին մոտ 30-ից 40 մետր հեռավորության վրա ինչը վկայությունն է որ Porsche վարորդը եղել է արագ ավտոմեքենան վարել է բավականին արագ
Դեր մեզ հապակները մը քսված է։ Thank you.